Es können wir machen. Ist gut. Also, wer ist der Mann? Da ist er. Michael Kaffee. Soborero. I think that meant Iran. 얘기했음부터 모바레 역한스타나 오쿠춤스타나 하여튼 아니가 몸이 룰시착 슬픈 말이 누나유 하우자나 말 인치 싱크맨 뱃게 소보림 보로베데 메 폴로 잔우춤의 폭나주춤의 국가 메 기대릭 메렌 메 소르바츠 메렌 아이스 아시카리츠 մեր ընկալածներն անոնք այդպես ծանր թերին վես մեր ուսերուն գգկեն ուրեմն ուսինք որ մենք պիտի երթանք դրոչ եւ միտուսենք որ դեր ես սխալ սորվեր եմ աշխարը սխալ սորվեց ուսերը ինձի եւ ես հոգնել եմ հիմա եկել եմ քեզի հանքիս տուր ինձի սորվեցա որ պետք է սորվին Սովետսա որ առանց գիտնալու քու քաղաքներդ գարերի չի հանգստան։ Ուրեմն հանգստացուր ինձ, սովետսուր ինձ քու ջամփաներդ։ Ուրեմն ինչ պիտի սովետսնե դերը, եթե երթայինք հիմա հոսսլար ինքը եւ ամենեն կարևոր բանը որ միզի հանգստություն պիտի պատճառեր։ Մեր հոգսերը մի քիչ պիտի թեթևցներ։ Նոր տեսանկյուն պիտի փանար մեզի համար, որն է անիկա։ Ուրեմն Ղուկաս 10-րդ գլխում 38-րդ համարեն կարդում եմ։ Եվ եղավ, որ նրան քնալիս ինքն էլ Հիսուս մի քյուղ մտավ։ Եվ մի գին անունը Մարթա ընդունեց նրան իր տունը։ Եվ նա մի քույր ուներ, անունը Մարիամ։ Եվ սա Հիսուսի ոտների մոտ նստեց, եւ լսում էր նրա խոսքերը։ Մարթան ալ զարայության համար շատ սպառմունքի մեջ էր։ Եկավ, կանգնեց եւ ասեց. Դեր, ոքը չէ որ քույրս ինձ մինակ թողեց զարայելու։ Ուրեմն ասիր դրան, որ օգնե ինձ։ Հիսուս պատասխանեց եւ ասեց նրան. Մարթա, Մարթա, դու հոգս ես քաշում եւ շատ բաներով սպառված ես, բայց մեկ բան է պետք, մեկ բան։ Մարիամը բարի փաշին ընդրեց, որ վեր չի առնվիլ նրանից։ Ուրեմն հոստե թեք մգա, որ դեր Հիսուս հոգնածներուն, թերնավորվածներուն, չղայնացածներուն, ներվային քարծածներուն թաս մգա։ Եվ այդ թասը հավանապար իր հիմնական թասն է, պետք է այդ հիմնական թասը մենք սորվին։ Անիկա այդպիսի թասն ունե, որ վարակուրմը, որ գպանա մեր աչկեն, Եմ մեզի մեր իրականության հետ չեմ հանդիման գտողում։ Այնքան մերգե որ իրականությունը, մենք նաև չենք ուզեր այդ իրականության։ Չենք ուզեր դեսներ, որովհետև չենք կնարգրել այդ մերգ ճշմարտությունը։ Մենք կսիրենք թիմակները, մենք կսիրենք խաղերը, մենք կսիրենք քույները, սևերը։ Այս դեր Հիսուս այս թասով մեր առջևեն այնպիսի ջանքի վարակուրը քաշումա, որ այդ ճշմարտությունը գրել շատ դժվար է, բայց առանց այդ ճշմարտությունը ընկալելու մեր շատ հոգսերան մենք չենք կնարդվում։ Ուրեմն եկեք այսօր մասին այսօր խոսինք, ինչ է այդ մեկ բանը, որ Մարկոս մեկը չառնվի, Եվ այն ինչ բանն է, որ Մարթան եւ մենք շատ-շատ բաներով համար հոգս ենք տանում եւ սպառված ենք եւ գործունցնենք ճշմարիտը եւ էականը։
Kepkü betke laf askına. Hissus yem ir aşağı getmere kükü gıbıdı din. Yem bu kamp betanyayı kürü, yem honda gazarosu ir ünger nef, yem bu kuver uner. İren stunu kımıt ne? Ara veren soğurutu ne? Hürmüye gazı betke lava kuyunu betke zaraya çe. Uremın Mets kuyru martan amiçabes kuan otsu vası yev irtserken yegat savakuyunu unelu kaşkari. İsk Maryam'ı kınısti hissusi vodgerun kovu yev erik mart hos miçev hos kılısı. Hos kılısı. Hima betke tetki laf haskın atmak. Hissus ayttan hacakçı mı? Teröristleri mek yergu anlatan. Yev onda aytan meç abro ginere azzo hoskı şak çen lüsün. Hima arit müne. Uremin Hisus yegav bunu inkü yev nayev ir aşa getmer o pazmukyunga areveryan soğurken hamatsayn dandigin ne vor betke inçine hürasire yev mez kuyru hoan otsne. Kokur kuyru ammenen çıllalik derne. Erik Martos meçne yergu azardari araç, çamıçnar. Yev Hisusi koskeri gılırsa. Uremın ayıs vicagi meçe, yev kuyru güze aşka değil, güze lava kuyunu öner. Pas gımıda hokbi. Gımıda hokbi inçe amar, boşta Hisus anotiye yev anotcaş betke yepe. Betke şat lavcaş yepe. Ha? Şatlav caş yapı, Efesus sevur abri şatlav caş yapı, zir gankis meç, aiskan hamov, korovat, şeyi udat. Uremın, Hisusen yev uruşneren abris mi üzer kıyabel? Yev daşkader, Hisusi amar daşkader, uruşneru amar daşkader, caş yapar, lav taner, sıhal pançer iner. Paç yev o korzun ıskısav, çıpındret ir kuyru, çıganchet ir kuyru. İnç güzel üner, ink üner güzel. Ha? Arantin üner güzel, vorbesi badivne, parku badivnal irenka. Patsiye o korsin mıdav yer, dagen çıgırsav yerler, ir uzadın ve çer, okluçan betkuni, ayna denu savur, urevim kuyruz. Çıga, nayet savur, Hisusi hosker kılırsa. Yev pargatsatze, çıraynatsatze, yegav, Hisusini savur. Der hokutçe, yes kaşkadim, yes dıkırdınim sezi hamar, sezi caşpadrastem yes, ispavatsem, yev kuyus hosse, tumbetçe ösesilem vor, kına huanuz, yev kroçut okne, hoste barap barap hos mimilser. Kuleman, Hisus yev ornayetsav martayin, Honde nervayın gim mi desem? Çıraynatsaz, bu işin hamar. Yev Hisus meyem çaynovu savur, Marta sav, tuşak paneri hamar hokkınız. Men sezme, caş çüzetsin, men, tuk uzetsin. Mesi zaraya, lal. Yev gortu men, aznuvadan çeng. Mesi, inç vorgar, lavaş, banir. Hı? Varun. Nikiç hao, nezik paver. Menk padrastan. Tunes vor ispavazes. Kum mitkite vor, betke şak şak zarayes, şak paneriniz. Yevye o çez gırnar, anur amaral taklu vura alas. Anika ku vor olsun yöre. Yev sıkal gınes. Vorovede Maryam'ı lapajını ındırez. Vorovede tuğun ay sor. Aşkari lavakun caşnal yepeyir. Menk ayşor lavakun caşnal udeyin ayşor. Va opa mı bir içi mınar ayşor. Biri arı ver, biri yer tar. Pax Maryam'ı vor gılısı ayş hoskere. Yev lısel ol irmeçi paner mi gıpofli. İr hokingi haristana. Ayt irhet bidimına. Vor kanadem vor ir hokin bide abri Havidiyan savidenit ait pajini irmeçi bide mına Tukal aiski şel sen uzazın çap lav caşer udek sen lavakun caşi yepek
սեր լավակում քարեգամներով քրահչանքն էր։ Մեկ շաբաթ հետո պիտի չհիշեք անգամ այդ գիշերը։ Բայց այս խոսքերը եթե կհասկնաք, եթե այս խոսքերը գանեք սեր հոգի մեջ, ուր որալ երթակ, երբ օրալ քարեք, այսօր կամ քերեսմանի մեջ, սերինի վիդրոդա, սեզմե ոչ ոք գնա, չգնարսել է։ Ուրեմն խոստը քոլոր հարցը սա է, խոգ ծունել, քրդնիլ, չանալ, աշխարիլ, ճիկ տապել, բայց ինչի համար, իվերջո ինչի համար, ինչ կմնա մարդուն սերքը։ Ուրեմն դեր Հիսուս մեզի ամենեն առաջ սա տասը դալդուս է, մեզի հանգստացնելու համար, թերներեն կրգելու համար։ Մեզի գսել որ սեր արժեքների հերթականությունը լավ ճշտեցեք։ Ինչ է առաջինը, մեկ, ինչ է երկրորդը, ինչ է երրորդը, ինչ է չորրորդը, ինչ է քու արժեքներու փուրքը, կակատը ինչ կգտնվի և ինչու համար է արժեք այդ։ Որովհետև սիրելիներ, մենք աշխարհեն սորվեր ենք, որ երկրորդական, երրորդական բաները առաջին դեպք գրավեն։ Առաջին դեպք գրավեն։ Եվ մենք սորվել ենք ասիկա։ Մանկությունից մեր միտքին, մեր խելքին մեջ խոթեր են ասիկա։ Թրեր են։ Նույնիսկ մենք հավարացյալ թարնանք, դակավին այդ ուսուցումները մեզի կգրավեն և մենք աշխարհին սովետ ուսացին պես գնայինք և թերներ կստանանք։ Այն թերներ, որ վաղը պիտի չհիշենք, պիտի չմնա։ Փիլիսոփաները, բոլոր մտածող մարդիկ, երբ որ աշխարհը դիտեր են, իրենց համար ամենեն մեծ հարցը ինչ է եղել, գիտեք։ Եվ դակավին այդպես արգավ, դե։ To be or not to be, that's the question. Ով ասաց այս խոսքը, Շեքսպիրը ասաց է, չէ։ Ուր դե գսասիկա, Համլետի մեջ, և ոնդե ինչ կարնե ձերքը մարդը, մարդում կանգը կարնե, որ այդ կանգը ինչ եղեր է իր Մանգությանը, զարգացում եղեր է։ Ուրեմն անոր հետ խաղցեր է, և հիմա ինք չէ գմախ մնացեր է, թաղեր են 25 տարի անցեր է, հետո ուրիշ մեկը բիդի թաղեն անոր դեղը, ոսկորները թուրս տապել են, և հիմա անոր կանգն է ձերք է։ Եվ Շեքսպիրը հոնդե թոլոր ժամանակները փիլիսոփայական հարցը գտնում է, լավ լինել կամ չլինել, հարցումը այս է։ Նայեցեք, սեր, թուք ամենքը շատ կսիրեք սեր ծննդյան թվականը, չէ՞։ Բայց եթե մեկը ծննդյան թվական ունի, ունի նաև պետք է մահվան թվական, չէ՞։ Թերևս անիկա կրված չէ, բայց պիտի ուղղա։ Ծնվելից առաջ չգայինք, ծնվելը հետո պիտի չլանք այս աշխարհի վրա։ Ուրեմն, բայց մենք հիմա գանք, թե չգանք։ Գանք հիմա։ Չէ, չգանք։ Չգանք։ Մենք չգանք։ Որովհետև եթե փամը գա, միշտ գա։ Հասկացա՞ք, եթե փամը գա, միշտ գա։ Եթե ես հիմա գամ, միշտ պետք է ըլլամ։ Բայց եթե ես միշտ պիտի չլլամ, ուրեմն ինչպես ես ինձ ասեմ, որ գամ, կոյ եմ ես, ուրիշ փամ մնեմ ես։ Ուսենք մոր ճամփորդության ելակ, հավայի գրզիներու պիտի երթակ, պատրաստություն գնեք, տոմսակը գնեք, հետ օդանավ գնստիք, հինգ ասխանոց օթելի մեջ, սեր հագուստները կպոխեք, ծովեսերյա, ամեն մարդ կշրջի հոնդե, արև և այլն և այլն, ծով պիտի մտնեք, զանգը գզարնե։ Ուսենք որ ուր դեին ելավ այս զանգը, զանգը գզարնե, գզարն է, մի մրա գարտնակ, որ երազ է երազ։
Arabodu yotu yedere, betke yellek. Volkan düşmarı der fatsızı, çe? Ammeni düşmarı der. Yete onda megrit sesi ser bu raç yerası, çeyi kavadar anlar. Ammeni düşmarı der. Uremın, nayetsek. Ullalu, vinelu, çilinelu, hartsı, mer ammenen mez hıntirne. Yem mer polo hıntirneri, mer polo pereri, mer polo nervayın vicakneri, lav çenk askınar menir. Lav çenk antratarnar. Anur hamale. Menk yere zayin koya vicagi meçek. İnçek yeder, yere zayin koya vicak. Pais hıntira ayta bol menk çenk havadar azor. Yerazı çenk sergiyankı. Yerazmal iraganutune hargavte. Yerazı inkı ir yerazayın iraganutune unu. Payt kısenk or gyankı yerazayine. Hüsvatskı gyankin yerazayine. Heda vapar ays gyankin meç yegaz paneri cişmarit çen. Şat iradan çen. Voçin çiçen, ammenin çalçen, Kaç meçte pammunen, linelutyan meçen. Şat nur, hüsvask nurdu. Şat türapege. Megan kamen, inç gırnağla, pırtil. Men şat zoravor çen. Mer molti şat zoravor çen. Yere zayine merken. Kima? Mer polor hıntirner nal yere zayine. Mer polor hıntirner nal şat iragan çen. Mer polor hıntirneri avazi vura kırvaz paneren. Avazi vura kırvaz paneren. Avazi vura kırvaz paneren. Kaç. Hova gıdani, çürü gıdani gıdani, pamı çımınar. Kima tupor hoskın istik. Hay arakiladan yediyeti ammenen hin vayreren mekne. Hazar yot arul dar yarat şimvatsen. Hazar yot arul dar hoste matik yegatsen. Milyon avur, harul milyon avur hayer. O darner. İrenz kuhu küreren ays karerun uhtiye gelen. Uğrenim ha. Menkul bidur lan. Uremın. Yete yez. Ayskan. Şura pek ararat mınem. İm hıntirmeriz vorkan garcım. Vorkan gare vor eraves. Vorkan mes hıntir gırnam unen al vor yes sezmemek mert sünem. Vorkan mes hıntir gırnam unen al ays, ays pisi diye zerkin meç. Vor yes anur hamar taver sarkem. Yes anur hamar tava canutun unen. Sut hosim. Vorkan gare vor gırnağla bir arız. Yevgam yes inç gırnam şahil. İnç unim şahil ayskan kimeç. Yes sen vor kısan çoşram aşkadim kırdınim. Mınalik inç ga. İnç. Uremın sakayn aystası sirediner betke yuratsınır betke. Yep o hıntirler bu kan mevura, aynadan bilirsen ki or sireli hıntir, sireli hoks, garevores, yudzelu bir çanam kezi, pays aşkari ammenen garevor hıntiri çestun. Tuna bir de ansınız, yesal bir de ansınız. Bu o sarakyalı ağır hos muğunu, ye o udelu çuk, çudelu masingu hosi, voruş matik kısan vor nisbetçi udel, sabetki udel, sa oru. Bu o sarakyalı kısa vor, ye payrıt ünçü amar gıvira vores, udeliki amar. Asfaz udelik nal bidi boçun çatsın, ıstamok sıta bidi boçun çatsın. Garje anur amar, ye payrıt vira vorerim. Uyamın, ye por ayşpes müdatsenk menk. Yep vor nego ol mer kanga ir serga arne. Yep sev ol mesi ays marta asfas gide inç hokser uni, inç tramagan nevutunler uner, inç paregamleri anur tavacan etsav, sira zer çıgır sava musnana, sa yegav na yegav, he do inçe. He do inç.
Հիսուս կսե մեկ պան միայն, մեկ պան, մատոց մեջ չարնվելի պաժինը, այդ մեկ պանի եթե ունիք, ամեն ինչ ունիք, եթե այդ մեկ պանի չունիք, ոչինչ ունիք, ապմա փոշի, կանգավիտչուն, ուրեմն սիրելիներ, դեր Հիսուս մեզը այս տասը գսորվեցն է, ուսի այս տասը շատ մերկ է, մարդիկ չեն գրնար գրել ասիկա, ասիկա երկար այդան չեք գրնար մտածել, այնադեն մի դեսակ ջանքի նկատմամբ թուլ գվարվիտ, կհասկնակ, որ իրականության մեզ սեր այս բոլոր ջանքը երազային է, ինչ է մարդուն համար ամենայն կարևորը, առողջություն, չէ, զավակներ, չէ, մնայուն են, ոչ, ինչ է մնայուն, ինչ է մնայուն, եթե մնայուն պան մգա, ես եմ, իմ հոգիս է, որ այս մարմինին մեջ է և այս երազային կյանքը գապրի, որ գա ու չգա, գապրի, և շատ կարևոր է ուրեմն իմ հոգիս փորձարությունը, ուտելը խմելը չէ, ինչպես կուտե այդ հոգին, այդ շատ կարևոր է, ճաշը կուտես, ճաշը գլումննա, բայց եթե ճաշը խաչակնքերով կուտես, ճաշը գլումննա, ես գլումննամ, խաչակնքով սերկս գլումննա, այդ հոգիս փորձարությունը սերկ կուտերը, ինչ այդ, ինչ որ ունիմ, աստուցմե է և ես շնորհակալ եմ անոր համար, չոր հաց կամ բանիր կամ թագավորներու սեղանին, ինչ որ ալլա, երբ որ ես խաչակնքելով գճաշեմ, իմ սովորությունս կմնա, այս հոսկերեն ալ շատ թամբիրի չմնա, գիտեք, երբ որ Մարիամը Հիսուսին ձունգերուն աչեն ուստած էր և Հիսուսի խոսկերը գլս էր, կգարձեք, որ ամենը կհասկնար, Հիսուսի աշակերտները չէին ասկնար, խեջ Մարիամը ուրդե են միտա ասկնար, բայց Մարիամը լավակում պաժինը ընդրեց, ինչ է այդ լավակում պաժինը, հոնդեգա խոհանոտ, հոնդեգա ճաշ, հոնդեգա ճաշարան, հոնդեգա սոխեր սրտորներ, հոնդեգա պազմություն, հոնդեգա պարդ, հոնդեգա ապրի շատ լավ եպեցիր, բայց միշ կոնգա ասուզո խոսկը, ես պիրի հետամ ասուզո խոսկը, այս սովորությունը մգմնա, դուկա ուղոր այս խոսկերը սպիտի մոնակ, ես ալ մորձ է, ինչսի կիչայրը, դուկա բիտի մոնակ, պայց դուկսիք, որ չորեք շապտ որը ասուզո խոսկը գա, բիտի ծուկեմ ես իմ կորձս և բիտի երտամ եգեիցը, բիտի լսեմ, այդ կմնա, որով հետև որմ ու բիտի մերնիս և հոգիտ պարավության մեջ բիտի մնա, բիտի սես որ երտամ ասուզո դունա, ուրեմն եկ ոթուն կեզի գսորվեցնես ասուզո դուրի երտավ, աստված պնդել այդ կուխ հոգիիտ մեջ մնայուն է, աստու խոսկը պնդրելըտ մնայուն է, աստուզո հետ պարեգամանալու սկտումըտ մնայուն է, աստուզո հասկնալ չանալ մնայուն է, որ կանադեն որ հոգիտ գապրի, այն կանադեն կեզի հետ է, իսկ մնացյալները հոգ բիրիչն ենք, բիտի ունենք արգավծը, հոգ սև ունինք, մեր առողջությունը, մեր զավակները, մեր կործը, մեր խնդիրները բիրիչանանք, բայց բիտի ասենք, որ ոչ մեկեն չեմ վախնար, ոչ մեկեն տակ ու ուրա չեմ լիներ, որոդև ամենը բիտի անցնի, միայն աստված բիտի մնա, և աստված միայն կպավե, ուրեմն եվ որ մենք այս սկացումը գունենայնք, այնադեն մենք ու կիչ կհանդարդինք, այնադեն գդրելու ալքան մեզի, ինչպես առաջին Քրիստոնյաներուն,
ari uzne va chemne deldi mezi kseng for mi ba hen mi ba hen antiya ye geçsin umuda zeyi uremen çal taraf etmeri zartareren mutku ye kıreren uremen aspes yergu gamarner gan gayin tagavin Turçu mu da? Yev gamanerun, açın yev sakin, nigarner gayin. Uremın açın vura, zayikner kızat yeyin aysbez. Keyitsi, turçun nereye bayılın. Yev kırat yeyin. Polor hacuntnere mi bahe, mi yayin. Polor hacuntnere mi bahe. Anol ciş timatı, gamari vura, aysan kam, haç mı, aryan gatimler, puşer, kızat zeyin, yev dagnal kızat zeyin. Savere devu men miyen mekba. Mekba. Miba. İsk mal tıran arçev, tıran gamarı, mal mut ne vur ye geyitsi bide mutmek, asver kızat zeyin, asver gayin, yev dagı kızat zeyin. Garevore haber zütüne. Կարևորը հավերժությունը։ Ես ասիգա շատ ու հարգավորություններում եմ գործացեմ այս օրինակը։ Թակալողոն է, կսեմ, որ այս հանկությալին աչն, աչը գմնա իր հաջույքները, իր վայեքները, իր հաջողությունները, բանկայի իր տրամները, իր զավակները, թորնիկները, ինչ որ լավ գար։ Մեկ բան է։ Անցավ։ İr çakıngı gena ir saveri, yergunkları, hivantutunları, ir kamskeri, zavakları toyelen katselen, ay poları gımınan, ir arsukları, ir nervayın kişerleri. Mek bahar, çıga. Paçima gımut ne ur? Havviden, havviden adonatyan, havelfutyan, ayete gare. Ayse surperu hamperutyan kahnikı, ամեն ինչ պիտի անցնի։ Արևինդագը ունայնություն է, որովհետև ինչպես է կյանքը, ինչ ասենք, երազային է, երազային է, կա ու չգա։ Շատ վստահենք, որ մենք կա, և մեր բոլոր խնդիրները հոնդեն գծակի, կգարծենք, որ եթե պիտի չանցնին այս բոլորը, այս պիտի անցնին, որովհետև պետք է արթնալ, որ երազային է կյանքը, այնադեն մեծ հանդարդության, ընդարձակ սրահի մը գպացնուտ մենք։ Եվ կյանքը հաջունքի գվերացվում։ Կանի որ շայերի կամը չգա, գործությունների կամը նա չգա։ Ինչ որ ունինք շնորդ մնե, վայելենք, վայելենք։ Այդ պատմությունը գիտեք, շատ հրճագավոր է, ուրեմն ճյուղացիմը Լիջին եզեր կնստերը հարթով սուպ կվորսա։ Մեծա հարուսն ու գուկա գսե ինչ կնես գսե հոս, գսե սուպ կվորսան։ Գսե ինչ համար հարթով կվորսաս։ Ինչ պիտի ունեմ նավագին հասվե ավելի շատ սուպ կպրնես։ Ինչու գսե, որովհետև եթե ավելի շատ սուպ կպրնես, կվաճարես, ինչ կնես, ավելի թունք ու նավագ կունենաս։ Ինչու համար գսե, գսե որ թուն ավելի շատ սուպ կվորսաս, դուզախես մի քանի նավակ կարնես։ Ինչու համար գսե, շատ տրամ գշայիս, հետո մեծ նավ կարնես, հետո մեծ նավ կարնես։ Գսե ինչու համար գսե շատ տրամ կունենաս։ Լավ գսե ինչու համար շատ է տրամ պետք ունենամ, քու ուզածը ունելու համար։ Գսե ես հիմա իմ ուզածս կունեմ։ Ինչու այնքան սպարին, ինչու համար։ Հարգավ թուք հոստը կերևս համեզ տասագարկի մարդիկները, ձեզ մեր շատերը, մենք մեր եգեցական փորձարությամ գկտնինք ավերի եթե մուն հարուս տասագարկերու հետ հարապերության, հավադացեք ախկատներու չապ աղավոր չեն գնայութեր։
Ushatutun gëne, na menin qin. Sa kolesterol gëne, sa san gëne, sa gëne, përgjishkë sin që ajsë sav, na ërav, asin aj polor të ramë gëgjena të ërma. Paza besi renk abahoven vol, renk, renk polor uzasneri gërnanë. Yerase, yerasanke. Sin yerase, unaynutun, unaynutun gëne. Ժողովրդի քիրքը կացեք կարտացեք թակավորի մը բոլոր ցանկները աշխարհային գկադարե հետո գսե որ ունայնություն արևինդա գլ նոր պամ չգա շավնագերու բետ չունիմ կարծեմ թե սորվեցակ իրականության մեջ մի քանի դողեր սորվեցնել գուսեի այսօր այդ է որ կյանքը երազային է շատ բաներու համար մենք հոգ ունենք եւ կփերցնենք որոնք ոչ մեծի պետք են ոչալ շատ էական են գնանք անոնք սպրտել եւ նետել որովհետեւ մեկ թանգա շատ կարեւոր եւ անոր եդեւեն պետք է մենք երթանք ուրեմն հագոպոս արաքյալի նամակով գուսեմ որ թագենք մենք մեր այս հոսքերը ահա ով թուք որ ասում եք թե այսօր եւ եկուց եկուց ինչ է եւ վաղը քնանք այսինչ քաղաքը եւ այնտեղ մի դարի լինենք եւ վաճարենք եւ շահենք թուք որ չգիտեք վաղվա օրը ինչպեսի ան այդ սերգյանքը որ մի շոքի է որ մի քիչ ժամանակ երևում է եւ հետո աներևութանում փոխանակ որ պետք էր ասեիք եթե դերը կամենա եւ ապրենք այս բանը կամ այն բանը կանենք ուրեմն մեր կյանքը շոքի է ուրեմն երազայինս ես հագոպոս արաքյալը շոքիական է գսը պահմը գերելու հետո շոքին իրական է ճշմարի դարգատը մեր կյանքն է ճշմարի դե այս երազային է ուրեմն եկեք մենք աստուծով ստահինք մեր աչքին աչևեն անցնենք անցյալ ժամանակները եւ սերունդները եւ քալիքները եւ այս կյանքով կյանոսի մեջ մեր թերը նկատենք եւ հոնարապար ասենք որ շնորհակալ եմ դեր ինչ որ դու վերես ինչ որ ինձ փաշին ինգերը իմ բոլոր ցավերուս եւ ուրախություններուս համար որը դա պիտի անցնի բայց ես քեզի ընդրեցի որ այս պիտի մնա ես քեզի ընդրեցի եւ այս ուրեմն սեր ընդրությունը դշնորավոր եմ լավ ընդրացի ուշատիր եղեք որ ձեզ մեջ չկողնան այս լավ բաժինը մի արդունեք որ այս աշխարհի վաղանցու քաներով տեղ փոխեք եւ որոշ մարդոց պես ինչ ամ այս ուխս չգեգավ ասված չգա ես չեմ ավադարած սո ինչպես այս բանը բադարիցավ ամեն ինչ կբադահի այս աշխարհի մեջ երազ է որովհետեւ մի քիչ անուր չէ մի քիչ մղձավանչ խանութ է կապույնք եւ գերտանք կարեւոր մեր ընդրությունները Երանի անոր որ Աստված գնդրե դեր օգնեցես իրեն Շատ կարճ է Որոշուց քեսան միշտ քեսներից դերեկ ապրում են մոդեռնի դասի մեջ կա դեր կարենով ասել ավոտ համար ահա շաուտ ես ներածում եմ